Ատերազմական ուղղությունների ընթացքում չգրված կամ չգրված օրենքներ են գործում, ըստ որոնց ճիշտ չէ նույնիսկ տականքների, ասենք Աստծոյին, վերադրանքներն ետել, քանի որ տականքները ղեկավար են տվյալ երկրի. Դա վերաբերվում է և վերաբերվում ոչ միայն Հայաստանի Հանրապետության կամ Արցախի Հանրապետության, դա վերաբերվում է ողջ աշխարհին. Հավատացեք, տարբեր երկրներում իրենց սեփական տականքների հավաքույթը միշտ կա։ Սակայն ոչ չնշենք, որ պատերազմի բռնկման պատճառներից մեկը լավ, այսօր մեր արտահայտենք սխալ արտաքին քաղաքականությունը։ Քո երկրի ղեկավարության սխալ արտաքին քաղաքականությունը։ Դա պատճառներից մեկը։ Երկրորդը պարզ, պրիմիտիվ մոտիվացում։ Ցավոք սրտի շատ քչերն էին անդրադառնում, մինչև ենթադրենք երկու կամ երեք շաբաթ առաջ, թեկուզ մի ամիս առաջ ծավալվում էր Հայաստանի շուրջ, անձամբ ես անդրադարձում է ընթացիկ, ասենք, զարգացումներին, մի, այդպես ասած, վերլուծական նյութի մեջ, որը անվանել եմ արդի Թուրքիայի ղեկավարները պանթյուրքիստներն են, պանթյուրքականներ։ Դրանով ամեն ինչ բացատրվում է, թե ում օգտին է գործում Թուրքիան, դա երկրորդ արդեն հարցը։ Բնականաբար, ես չեմ կարող չնկատել, որ ԱՄՆ-ի դեսպանատները Ադրբեջանի և Հայաստանում զգուշացել իրենց քաղաքացիներին, որ Աստված օջանջ Երևան շատ հայտնի, ասենք տարածաշրջաններում, այդ օրերին։ Այսինքն ամերիկացիները, եթե ոչ պատրաստողներից մեկն են, այլ լավատեհեքներից մեկն են, որ Թուրքիան անպայման կսանձազրեցի, ասենք այդ կսանձնի, ասենք ազրբեջանցիներին կամ կգրամայի իրենց, տեսեք նրանք չեն կարծում, որ Սիրիայից թուրք գրոհայիներին տեղափոխում էին Ադրբեջան։ Բացեք ցանկացած ինտերնետ ցանցերը, դուք կտեսնեք այդ տեսահոլովակներ, տեսաերիզներ և այլ և այլ, նրանք չեն թացնում, այն բացահայտ է լուծում։ Դժվարը հասկանալ, գիտեք, դեռևս, օգոստոսի մեջ էր հայտարարված է ինչ-որ քրդական աղբյուրները, նշում էին, որ ստեղ գնում է հավաքագրում Կովկաս գնալով համար։ Հավերժական հարցը ծավալ, Հայաստանում հատուկ ծառայություններ կան, թե չկան։ Ռազմական հետախուզությունը կա, թե չկա։ Ինչու է հարցը անպայման պետք պատասխանել։ Որտեղ եթե կան նման կարգի պետական մարմիններ, ապա նրանք նախնականապես, ասենք, ինչ-որ պատրաստականություններ էին, ասենք։ Երևի զբաղված այդ դոսիեի հրապարակում ուսումնասիրելով պան Շաքարյանցը։ Չեմ իմանում ինչ են ուսումնասիրում, չեմ իմանում ով է իրենց ուսուցիչները, չեմ կարող ասել, թե ում հրահանգներ են կատարում,
սակայն փաստում եմ, որ գրեթե 100%-ով մեր ազգը պետք է համոզված լինի, որ այդ ոլորտներում Հայաստանը անձնա չունի. Ու բնականաբար արդեն իսկ ընթացիկ պատերազմական գործողություններից շատ շատ հարցեր են ցակում, ինչի մասին պարոն Նիկոլ Փաշինյանը երբ որ ընդդիմադիր է, բացահայտ գոռում է, իսկ հիմա ասում է ռազմական գործունեությունները մի բացահայտել։ Ուզում եմ հարց ուղղեմ, ապուշներ, իսկ դուք մինչև 18-ի չեք իմացել, որ պատերազմական գործողությունների ընթացքում ինչ-որ հարցերի շուրջ աղմուկ բարձրացան հասարակությունում, դա հանցագործություն է։ Չեն իմացել, պետք է անպայման իշխանավորն է ստի, որ հասկանա է պարզ պրիմիտիվ բանը։ Ցավոք սրտի պարզվում է, հա, այդ դա, աթոր տվեք, ինքը կհասկանա ինչը պետական գաղտնիքը, ինչը ոչ։ Եվ այլ է, եվ այլ, իրավիճակը բացահայտ պարզ է, բացահայտ պարզ է բոլորի համար, երևի բացել Հայաստանի Հանրապետության բնակչությանը, երևի Հայաստանի Հանրապետությունը բնակչության որակ ենքան ընգել երկու տարվա ընթացքում, որ արդեն ոչ մի բան չեն հասկանում, չեն ուզում հասկանում։ Բայց կգա այդ օրը, երբ որ բոլոր մեղավորները, ով միջոցներ, ասենք, համապատասխան միջոցներ չի ձեռնարկել, ով ջահել լակոտներին անվտանգության ծառայության տնօրենները նշանակում, եւ այլ եւ այլ, սաղ պատասխանները պետք է դա ազգի առջև, ոչ թե ասենք իմ կամ ձեր կամ Հայաստանի քաղաքացիների առջև, ազգի առջև պատասխան դա։ Էլ չեմ ասում ուրիշ հարցերու շուրջ, որոնք արդեն իսկ դա հոգի չեն։ Ես չեմ հասկանում, հոպի զորքեր կային միշտ, ինչքան որ մենք ստեղծել ենք ազգային բանակ, ինչքան որ ստեղծվել էր հարաբերի պաշտպանության բանակ, կային։ Ոնց հնարավոր եղավ, այդ ինձ զինծառայություն անցած տղերք էին հարցնում, հենց հետ, ոնց հնարավոր եղավ, որ ինչ որ անօթաչու սարքերը հասցրեն Ստեփանակերտի դրամակության։ Ոնց, Արայք Արությունյան, ոնց, այդ դու ես հրամայել, որ հոպը չէ շատի, թե ինչ ես արել։ Դե տվյալ տարածքի պատասխանատու դու ես, չէ, նախագահ ես ընտրել, ո՞նց է ով։ Ինչը Հայաստանից են թռցրել այդ, ասենք, որտեղ անօթաչի սարքերը, որ ոչ ես խփում։ Դե ինքն ասում էր, որ ապրիլյանի ժամանակ Ստեփանակերտի օդը անպաշտպան է եղել, հիմա ստացվում է ինչ, նույնը հիմա է։ Բնական է բա, եթե որևէ մի թռչող, որպես ասած սարքը, անօթաչու, օդաչու, հասնում է Ստեփանակերտ, ուրեմն հոպը չի աշխատում, միթե դա պարզ չի։ Ինչպես քնածել են, անջատել են սանխամեն ինչը, թե սովորական պոստի կանգնած զինվորը չի նկատել ինչա թռնում դեպի Ստեփանակերտ, թե հրամայել եք, որ լրի, ո՞նց է եղել։ Պատկերացեք, որ նույն հարցեր Վարդենիսի ուղղությամբ, ասենք, ինչ որ ասում են, հրդերային հրդերակոծություն եւ այլն։
Հայաստանի տարածքը 100% որպես 300-ները ունի։ Հայաստանի տարածքը լրիվությամբ վերահսկում է։ Այս 300-ներից կարելի է ցանկացած թռչող օբյեկտը խոցել։ Դուք անջատել եք հոպը Հայաստան, թե ոնց։ Դե որոշել եք մի քիչ զոհեր լինել։ Որպեսզի հետո հեշտության համոզեք, որ եկեք մի բան հանձնենք հետ։ Բայց դա պետք է ցանկացած Հայաստանի քաղաքացի այդ հարցերը պետք է պատասխանը, ասենք այդ հարցերին պետք է տա, պետք է գտնի, թե ինչ է կատարվում։ Եթե դուք նախորդ իմացել եք, ինչը հետևում է այն որոշումներից, որ գրեթե մի քանի ժամ ընթացքում և Արցախում և Հայաստանում ռազմական դրությունն է հայտարարվել, լիակատար կամ ինչ-որ ասենք սահմանապակ մոբիլիզացիա հայտարարվել, ուրեմն դուք էլ եք իմացել, դուք էլ եք դեր։ Բայց եթե դերակ է, այդ օդային օբյեկտներ կոչվածները չէիք կարա խոցել, թե ձեզ աղրամայել են մի խոցել, թող թրնեն ռմբակոցել, ով է ձեզ աղրամայել։ Աղբյուրը նշեք, թող ազգը իմանը, ձեր հրաման տվողների անումները։ Պարոն Շաքարյանց, այսինքն մի հանձնաժողով էլ քննիչ պետք է ստեղծվի սեպտեմբերյան պատերազմի հետ կապված այս իրադարձություններից հետո։ Բնականաբար այո, երբ որ տապալվի այդ իշխանությունը, անպայման պետք է լինի մի հարդուկ քննչական հանձնաժողով, որը բոլորին, անխտիր բոլորին կկանչի ու կասի ինչ գիտես։ Հարեպան։ Եվ եթե դուք չեք իմացել, կձևանաք, որ չեք իմացել, ուրեմն այդ առաջի տարբերակը, որ ես արդեն բարձրաձայն եմ, որ դուք հետախուզություն չունեք։ Պարոն Շաքարյանց, արդեն դուք ինչու՞ չունեք հետախուզություն։ Ձեր բակալն է, բանտ եք նետել, դատարանն է, ասեն, դատի են սպասում, թե ինչի են սպասում։ Դուք ինչու եք վերականգնել իրավունքներով և այլ այն մեկին ռազմական հետախուզությունից, որը Սերժ Սարգսյանի վարդ ասենք, հեռացվել է պաշտոնից ապրիլյան, 16-ի ապրիլյանից դեպտում։ Ինչու վերականգնեցիք, այն ժամանակ լավ անցել դրա համար, որ հիմա այլ լավ անցնի։ Հարց է, որոնք վաղաչին այսօրը պարտադիր չէ, որ ինչ-որ մեկը ռազմական զգեստով գա, ու ձեզ սկսի պատմել, դե գիտեք ինչ, չենք սպասել, սուտը, սպասել, կիմացել, Ամերիկայի դեսպանատուներն են սպասել, էլ դուք ոնց չեք սպասել, ինչ, որտեղ է հետախուզությունը Հայաստանի և Արցախի Հանրապետությունների, որտեղ է։ Պարոն Շաքարյանց, չեք կարծում, որ շտապեցինք Իսրայելում դեսպանատուն բացելու հետ կապված, հաշվի առնելով այն, որ ակնհայտ է, հա, որ Իսրայելը զինում է Ադրբեջանին, բացի այդ Իրանից էլ հիմա կարծես թե հայանպաստ արձագանք չկա, դեռևս շարունակում են չեզոք դիրք գրավել, ինչու՞։ Երևի կաշարք են տվել, ի՞նչ ասում ես։ Ոչ մի, ասենք, խիստ անհրաժեշտություն չի եղել հիմի հայտարարել Իսրայելում դեսպանություն բացելու մասին։ Ոչ մի, 20 տարուց ավել չենք ունեցել, կարայք ևս 20 տարի չունենալ։ Դիվանագիտական հարաբերությունները և դիվանագիտների միջև կան դեսպանները նշանակված են, ուղղակի նստած չէին, որ ասած մեկը Տել Ավիվում բայց կան դիվանագիտական հարաբերությունները, այն այնպես չի, որ շտապ խիստ արագությամբ պետք է դիվանագիտական հարաբերությունը ստեղծել երկու երկրների միջև, չկա դեսպանություն, չկա, ոչ
չէ պարտադիր չի Հայաստանը ոչ ամեն մի երկրում դեսպանություն ունի։ Երևի այդ պրակտիկան դիտեք, ձեզ հայտնի է, մի մարդը նշանակված, նա դեսպան է ՆԱՏՕ-ում, նա դեսպան է Բելգիայում, նա դեսպան է Նիդերլանդներում և այլ Եվրոպայում։ Ոչ ամեն մի երկրում ունենք դեսպաններ։ Այս իրավիճակում ինչ կարող ենք ակնկալել ամենամոտ, հա, հարևաններից, Իրանից, Վրաստանից։ Վրաստանը արդեն դրսևորեց, որ Թուրքի կծորդ է։ Դա Թուրքիան է, Վրաստան չկա, դա Թուրքիա։ Վրացիկ թուրքերն են։ Պարս պրիմիտիվ բանը։ Դեպի Հայաստան գնացող ռազմատրանսպորտային ինքնակերպը բլոկ անում, չի թողնում, Իսրայելից Թուրքիայից օգնությունները դեպի Ադրբեջան թողնում են իրենց օտային տարածքով։ Դա նշանակում է Վրաստանը մասնակից է պատերազմին։ Միա նշանակ։ Վրաստան չի կա, գոյություն չունի, դա Թուրքիա։ Թող ամեն հայ վերաբերելի Վրաստանի նկատմամբ որպես թուրքերի նկատմամբ։ Ցեղասպան կտորը, տարածքի մի կտորը, նրանք ցեղասպանն են։ Ու տարբերություն չկա, վրացետ է թուրք։ Իրանի արձագանքը պարզ պրինցիպ է, եթե դա ճիշտ է, իհարկե, ես չեմ կարող հենց հիմա մնալ Թեհրան, ու ճիշտ եմ, դա հենց այդ էլ չի։ Մեղադրել են Ադրբեջանը, որ երկու թե քանի երկրի ընկել էր իրենց տարածք հենց Ադրբեջանի կողմից, քիչ զգուշացրել են, այնպես որ պետք է սպասել, որ 16 թվի ապրիլի նման Իրանը իր կատաղություն կդրսևորի և ադրբեջանցիներին և հայերին, պարտադրի, որ քրեական դատարան է։ Իրանն է պարտադրել ապրիլյան դեպքերում, որ քրեական դատարեցի։ Այնտեղ էլ եղել էր պատմություն, արկետ, հրդներ, ընկել են Իրանի տարածք, դա կրկնվել է, արդեն իսկ կրկնվել է։ Դե ո՞նց են անելու։ Հիմա արդեն իսկ այս ժամանակ Դավիթ Թոնոյանի մոտ գնացել էր ռազմական հարցերով Իրանի դեսպանության կցող ճշտելու, որտեղից են կրակել։ Դավիթ Թոնոյան պիտի լավ հիշի իր զրույցը բարձից, ասենք, զինվորականության հետ։ Դե պարզ ասա, հիմա Իրանը ոնց որ նշում է կոնկրետ ով ակրակել իր տարածքի վրա, այսինքն ենթադրաբար այս անգամ չեն գնալու մեր պենե, այս անգամ միայն ասենք ճշտելու հարցեր կլինեն ադրբեջանցիների կողմից։ Պարոն Շաքարյան, մնացած երկրները զբաղված են դատարկ խոսակցություններով և կոչերով, կրակը դատարեցրեք, վերադարձեք բանակցային սեղանին և այլ և այլ։ Պարոն Շաքարյան, արդեն իսկ իրախավորվել է։ Բայց այդ փոխվել են, հասկանում եք, ինչքան որ դեպի սխալմապ կգործի Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, այնքան ավելի ու ավելի անբարևոք վիճակում կվերսկսվեն բանակցությունը։ Պարոն Շաքարյան, արդեն իսկ հիրախավորվել է Հայաստանի Հանրապետության սահմանները, Վարդենիսի ուղղությամբ, այս առումով կոշտ արձագանքի սպասենք Ռուսաստանից, թե մենք պիտի դիմենք, ի վերջո ռազմավարական գործընկերները երբ են մտնելու խաղի մեջ։ Դե, եթե հիշում եք, Հուլիսյան դեպքերն են կային, չէ։ Հուլիսյան դեպքերն են կային, չէ։ Հիշում եք։ Այն ժամանակ, սկզբունքորեն, հելի այն ժամանակ արդեն կարար էր Հայաստանը հալց հարուցել ապկի շրջանակներում, չէ։ Բայց Հայաստանի Հանրապետությունը ժամանակ հայտարարել է, որ չէ, կարիք չկա սեփական ուժերով։ Որպեսզի դուք հասկանաք, թե ոնց է, ինչը, բնականաբար ամեն մի մեծ տեղություն, գերտերություն իրավունք ունի, ասենք, մի բան հայտարարել, մի բան, ասենք Հարավային Օսիայի կամ Աբխազիայի օգնության գալը մի քիչ ուրիշ կարգի է։ Համեն այն դեպս, ինչ-որ մեկը պետք է սպանի ռուս զինվորին, որ Ռուսաստանը հենց չի սպասել, որ ձեր դիմումը կամ խնդրանքը
կամ ինչ որ մի մեծ աղմուկ միջազգային, եթե հարձակվում ես ռուսական զորամասերը, պատասխանը միշտ է անխուսափելի։ Ես չեմ իմանում ինչից կախված կլինի, որպեսզի ասեմ, Նիկոլ Պաշինյանը ոչ թե հեռախոսազանգով կապնեի Ռուսաստանի հեղափոխության հետ, այլ ինչ որ հատուկ դիվանագիտական ուղերձ, որպեսզի աշխատի այդպես ասած հայ-ռուսական մեծ պայմանագիրը, որտեղ կան համապատասխան կետեր։ Գուցե ինքը այդ դեպքի համար նրան է սպասում ինչ-որ մեկի խորհուրդը կամ հրամանը, ես չգիտեմ, չեմ էլ ուզում իմանալ։ Բայց փաստաթղթեր կան, ըստ երևույթին, եթե որևէ մեկը հարձակվել է Հայաստանի տարածքի վրա կամ հրդերակոցել, դու արդեն իրավունք ունես հարց հարցել, և հնականաբար իրավունքում ես սպասել դրական պատասխանի կամ օգնության, ասենք կամ ինչ կամ տեղ, օգնությունը ինչն է, այլ օգնություն պետք չի, հարյուր երկրորդ ասենք բազան թող շարժվի, տարածաշրջանում բոլորը կխանգարտ է, այնտեղ ամեն ինչ կա, ես պարազյանությունների եզին տեխնիկայի առումով, ամեն ինչ կա, ամեն այն դեպս, եթե դաշնամին փորձումը խոցել, նույնիսկ փորձումը պայմանագիրը դենց է կամ հարձակման սպառնալիքի, այնտեղ ոչ մեն հարձակման դեպքում, կամ հարձակման սպառնալիքի, արդեն իսկ իրավունքն ես դիմել համապատասխան հասցելու։ Ուղղակի պետք է նշել այդ մարդուն, որ նման կարգի պայմանագիր Հայաստանը որը լինի ուրիշ երկրի հետ, չի ուզում, միայն Ռուսաստանի հետ։ Չի ուզում դիմել, դե թող ամբողջ հանրապետությունը հենց այդ իրա չի ուզելուց եզրակացությունը հանրապետությունը։ Ես չպիտի թելադրեմ որևէ մեկին, ինչ է կոչվում համապատասխանել կներեն զբաղեցրած պաշտոնին, ինչ ակոշով չի համապատասխանել զբաղեցրած պաշտոնին։ Պարոն Շաքարյանց, խորհրդարանական ընդդիմությունն առաջարկում է ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, իշխանությունը, ռազմահայնասիրական հայտարություններ էր անում ԱԺ-ի ամբիոնից, սակայն որևէ պատգամավոր մինչ այս պահը կարծես թե չի մեկնել Արցախ, առաջնակից ինչ ժամանակին մենք գիտեինք, որ պատգամավորներ կային, որոնք ապրիլյանի ժամանակ շտապեցին այնտեղ, ինչ կասեք այս խորհրդարանական տրամադրությունների մասին։ Դե զուտ մարդկային լեզվով դժվար է բանալը։ Մի մասը հաստատակակների հավաքածուն, այդ ձեր ասած պատգամավորական խմբերում։ Իսկ Արցախի հանրապետության անկախություն ճանաչելը վաղուց է հասմացել, վաղուց 93 թվականին, երբ որ մենք պրակտիկորեն այն ժամանակ Հայաստանը Արցախի պաշտպանության նահանգի հետ միասին, մենք պրակտիկորեն ազատագրել ենք ամեն ինչ, պրակտիկորեն ամեն ինչ, նույնիսկ մի քիչ ավելի գնացել, ինչից է գոյացել, առաջացել ավտանգության գոտի Արցախի շուրջ, ուղղակի հիմա չես պատմությունը իրաց պետք չի պես առարգայել, ինչի պետք է մեր երեխեք պատմությունը մանալ, իրաց պետք է, որ մեր երեխեքը կներեք ուրիշ բանով իր հետաքրքրվել են, որտեղ ինչ ցանկ, այս ցանկին ինչ կարելի է մտցնել, իրենց հետ է պետք, որպեսզի մենք ունենանք ոչ հայ բնակչություն, ոչ հայ երակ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 
Այդ ոցայինների շար այդի ժողովուրդը, այդի սիրած ժողովուրդը, բոլորի համար, մեր մեջ ասաց, որոտև նման կարգի ամբողը կարելի է հեշտ մեկնել, իսկ մտացող տրամաբանող ժողովուրդը դժվարը խոպել, չես կարա ասեսել կարմեր գծել հանեմ,
ջանը կար իր գծերը կանեմ, համարագա չապերը կանեմ, չես կրխայց, բոլորը կհասկանար, որ դու խապերվայց։ Մեջ, էտ տա հարցը, բայց էլ եմ ասում կրկանում, կանի որ ատերազմական գործողությունները էլ ուրիշ հարց չեն հարցացի, որտեղ շիշտ ինֆորմացիա նա բացակայության ժամանակ չժգրիտ։ Դժվարը նույնիսկ կողմնորոշ է, որտեղ ինչ է կատարվում։ Կրկնել թուրքերի կարոշչությունը չեմ ցանկացել երբեք, չեմ էլ ցանկանում այսօր։ Թե կուզեմ ենթադրենք, որ ընդեղ ինչ-որ մի բան ճիշտ է ասում։ Չեմ ուզում։ Դրա համար հերարձակիչներ կան, հողով, վարձու, ձերի, դրա համար մեր ներքին թուրքեր կան, թող նրանք այդ գործը զբաղվեն։ Բայց պետք է խնդրեմ, որ համապատասխան մարմինները մի քիչ ուշադիր լինեն, Երևանից ցնցապշած նայում, զոհվածների ցանկում մեկյանը նշեց խալման, պատկերացրեք ինչ վերապրումներ ունեցել էր այդ մարդուն տարիքը։ Խնայեք մեր ազգի, մեր ժողովրդի, իրական մեր ժողովրդի, ոչ թե փողոցայինների նյարդերը, հոգեկան վիճակ։ Պարոն Շաքարյանց, և վերջին հարց, եթե կարելի է, այսօր պետք է կայանար սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման գործող դատականիստը, որը չկայացավ, քանի որ Սերյան Օհանյանը մեկնել էր Արցախ, այնուհետև պարզ դարձավ նորն ևս հաստատվեց, որ Ռոբերտ Քոչյանը ևս մեկնել է Արցախ։ Այս փուլում մարդիկ, ովքեր անցել են պատերազմի թողուբողով, լավագույնս տիրապետում են, թե ինչ է իրենց ներկայացնում պատերազմը, դիմել այդ մարդկանց, որքանով է այսպես օրակարգային, ինչ կարծիք ունեք դուք այս մասով, և խնդրեմ ընդհանուր ձեր դիտարկումները այս հարցի հետ կապված։ Դե, քանի որ կոպիտ ասած արդի պատասխանատունները չեն համապատասխանում զբաղեցրած պաշտոններին, երևի այդ մարդկանց իհայտ գալը կամ վերադառնալը արդարացված է և ճիշտ, ամեն մեկը որ իր համար, ասպես ասած, անհատական որոշում էր ընդունում, ես լսել եմ և Խաչատուրովը գնում էր Արցախ, ես լսել եմ Վիտալի Բալասանյանի ջանքերով 4 տարի առաջ կորցրածը բարձունքները ամենի դիրքերով հետնդերել, այդ ընթացքում գուցե և նրանք փրկեն վիճակը, ոչ թե առայգայությունը։ Մի բանը բիզնեսը զբաղվել, փող սարքել, մյուս բանը պաշտպանել հայրենիքը, ապահովել երկրի բնակչության անվտանգությունը, դա տարբեր գործեր է։ Ոչ մի ձեռներով բիզնեսմեն երբեք չի զբաղվել ու չի էլ զբաղվի, որտեղ նա իրականում առաջնահերթ մտածում է իր փողերի կորուստների մասին, ոչ թե մարդկային կորուստներից։ Բիզնեսմենները չի պետք է զբաղվեն քաղաքականությամբ, մեր իմ կարծիքով ճիշտ ասած։ Բիզնեսմենները թող գնան բորսաներով խաղեր խաղան, ոչ թե մտնեն քաղաքական դաշտ, այլ չեմ ասում ռազմական դաշտ։ Ամենաառաջի ծախում մարդիկ բիզնեսմենները են միշտ եղել տարբեր երկրներում, եթե չեք իմացել, իմացեք։